Բարի լույս աղջիկներս, բարի գալուստ նոր վլոգ։ Մեր մոտ առավոտ շուտ է, օրը ինչպես տեսնում եք հիանալի է։ Ստոկ արևային գեղեցիկ եղանակ է։ Ծառները ամբողջ արդեն ծաղկել են, այս ծառը տանձի ծառն է եւ ծաղիկներին նայեք եղեք ինչ սիրուն է։ Այստեղ կեսուրս է, Մարիանա գնում են, ուր են գնում, հողամասն եկե գործ անելու, շուտով ես էլ եմ գնալու։ Այն վերևի հատվածը տենում եք աղջիկներս ամբողջը լոբի ենք ցանել, ներքևի հատվածը բոլորը այսպես կարտոֆիլ է, այստեղ վարունգի տեղն եմ փորել, որպեսզի այսօր վարունգը ցանենք։ Մի խոսքով, էսա դու էլ կգնաս բալես։ Ինչ եմ ուզում ասեմ, մեզ բոլորիս հիանալի օր եմ մաղթում, ամենակարևորը երեխեք ջան, խաղաղություն եւ առողջություն բոլորիս։ Դե ինչ, վլոգը համարում ենք սկսված, եղանակները բացվեց, իմ վլոգներն էլ սկսվեց նկարահանվել։ Արդեն պետք է աշխատեմ, ամեն օր վլոգ տեղադրեմ։ Գիտեմ, որ շատ եք սպասում իմ վլոգներին, ես էլ ձեզ եմ շատ սիրում ու մեծ սիրով կատարում եմ իմ գործը։ Էլինա, առաջի քայլը ինչ եմ անում, առավոտ շուտ սուրճը արդեն խմել եմ, Մերիկին ճանապարհել եմ դպրոց, Գեորգին ճանապարհել եմ աշխատանք նայելու, Էլինային էլ ճանապարհում ենք լոգասենյակ լողանալու։ Հա, խուճուճս։ Խուճուճ, գնանք լողանաս։ Դա, գնացինք։ Այս մի խոտս կեսուրս ա դրել, այն մեկը ես, նայեք իմ սիրուն, մեկը ցորեն ա, մեկը գարի ա։ Հիմա Գեորգին էլ ա դուրս գալի, որպեսզի այսպես տարածքը մաքրի ամբողջովին, դե բնականաբար մենք էլ իր հետ ենք դուրս գալի, դուրս տանեմ ձեզ ծաղիկները ցույց տամ։ Մեծացել են, փոխվել են։ Հա, Էլինա։ Դա։ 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 Էլինա, մի հատ պաչեմ, լենց նայ։ Մի հատ պաչեմ։ Մամա, բացե։ Բացեմ։ Նայ, կոսմո բոչի չեմ, կորո բոչի։ Էս ի՞նչ ա։ Հələ նայ, էս ի՞նչ ա։ Նայ, էս ի՞նչ ա։ Կատու։ Նայ, կատու։ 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 Էլինա։ Էլինա, չեմ կարա բացեմ, ասում ա բացի, պոչիկին նայեք։ Խուճուճիկ ես։ Արդեն ամբողջովին հավաքվում ա մազերը։ Խուճուճիկ ես։ Կատու։ Այստեղ արդեն այնց սիրուն ա, ոնց որ այն արհեստական խոտերը, որ բերում փռում են, է։ Հենց այդ ձև ա։ Այստեղ մեր դրախտավայրն է։ Ոյ, քուչը, պետք ա ձեռնոցով գայ։ Վարդերը արդեն նոր դրած կպել է։ Այնտեղ տեքրս ա գործանում, Գեորգին մեզ պես հերթով ա։ Նայեք ինչ սիրում են։ Տիուլպանները, կակաշները։ Նայեք, ինչ սիրուն ա։ Ահա, երեխեք ջան, մաքրվեց, սիրունացավ, ավելի էսպես գեղեցկացավ։ Էս կողմն է պետք է մաքրվի, որ այն տարածքն էլ սիրունանա։ Այնտեղ արդեն ծաղիկները կպել են, բայց երևի էս տարի էլ ծաղիկ չի տան, մյուս տարի արդեն կլինի։ Այստեղ է պետք է մաքրվի, որ սիրուն եղնի։ Սպասեք, ես քարերը ստեղից հանեմ, որ գործը հեշտ լինի։ Գտնեմ մենք ում գնա։ Այնտեղ մեկ հատ չեն հնձելու։ Այստեղ բոլորի հայաթը մաքուր է, երեխեք։ Բոլորը մի մարդու պես փայլացնում են իրանց հայաթը բակը, տան շեմը։ Նայեք։ Այստեղ ես չգիտեմ, դուք տեսել եք ինչ ձև էր։ Ընդամենը 2 օրում վերածեցի այսպես սև հողի, մաքրեցի, փայլեցրի։ Տեսեք։ Կակաչներ եմ նոր բերել դրել։ Այս ծաղիկները կարծեմ ասեցին թագավորի թագ ա կոչվում։ Ամեն դեպքում դրել եմ ու կպել ա։ Մյուս տարի արդեն ավելի շատ ծաղիկներ կդնեմ, ավելի այսպես գեղեցիկ կլինի։ Իսկ ես ինչ, երեխեք ջան, ավելուկ։ Նայեք։ Թարմը։ Աշխատանքային հագուստով ա։ Ավլուկ եմ հավաքը։ Հետա բենզին է բերել։ Հələ նայեք, երեխեք, ինչ սիրուն ա կանաչը, հələ տեսեք։ Այստեղ համ գարի ա, համ յոնջա ա։ Իսկ այս անկյունները կուկուրուզ ենք ցանել, եգիպտացիով են։ Տեսնենք կստանանք, թե ոչ։ Հիմա օր եմ գնում, գնում եմ ամուսինս այնտեղ գործ անում, իրեն օգնելու խոտ պետք ա բերենք։ Հա, ամուսինների համար։ Մի խոսքով այդպես, այն որ ասում են, որտեղ Գեորգին, այնտեղ ես, հիմա որտեղ Գեորգին, այնտեղ ես գնում եմ օգնելու։ Ինչ որ մի բան է, հասցնեմ, էլի օգնեմ։ Երեխեք, երեկ ստեղ, երեկ չէ, 2 օր առաջ ստեղ ուրց եմ հանդիպել, սարի ուրցին, ճիշտ է, երևի թե մեր Հայաստանի ուրցի համը հոտը չի ունենա, բայց ամեն դեպքում կա։ Նու էլի հոտը գալիս է անուշ։ Դրախտ աղջիկներս։ Այս համրեցեք այս գեղեցկությունը, նայեք։ Նայեմ, ասում, տենասեն ով ա գալի։ Չգիտի, որ ես եմ գնում։ Հա, Խորենն էլ այնտեղ։ Մի խոսքով գնում եմ տղաներին օգնելու։ Երեխեքիս բարկացրել եմ քնացնելու։ Արսենը, Էլինաս քնել ա, մնում ա Արսենս քնի։ Հայրիկս դասի ա, մենք էլ այսպես գործ ենք անում։ Այդտեղ հնձել է, 2 օր մնացել է, արդեն հավաքելու է ենթակա։ Հավաքում ենք, տանում։ Նայեք ինչ խոտ կա, երեխեք։ Անասունների աչքը լույս։ Ապլուկ չկա այստեղ։ Չէ, չկա։ Կարող է սոկոն լինի, սունկ։ Մենք լոռեցիներս սոկոն ենք ասում։ Սունկ լինի։ Բայց չէ, չկա։ Էդ էլ չկա։ Երեխեք ջան, մինչև մենք եկանք, Խորենն այստեղ արդեն հավաքում ա խոտը, մենք էլ կրում ենք։ Այն օրը, որ էֆիրով ճմում էիք Խորեն արի, Խորեն անի, հենա Խորենն եկել ա։ Ամենափոքր տեքրս ա Խորենը, ի դեպ։ Հա? Հա։ Բա։ Հա, շատ ա։ Այսօր սաղ պտի կրենք։ Սաղ պտի կրենք։ Բայց պիտի տեղ եղնի, թե բանը ցելոֆաններ կգցենք վրան։ Չի գա։ Կարելի է նավեսի տակ լցնել կամ էլ գոմում տանել լցնել։ Այսքանը հո չեն ուտի։ Հենա էլ են չոր խոտը չեն ուտում։ Ուտեն, ուտեն։ Այստեղ էշ կոֆե խմել եք, թե չէ։ Հա։ Սա մի քանի հատ է։ Որտեղ նստում եմ կամ պիտի բան դուրս գա, անուն ինչ է, Սիբեղ կամ սինց։ Հələ նայեք։ Սինցը։ Խորեն, սինց կուտես։ Հələ նայ ինչքան կոստ է։ Հա։ Մի նայ սա կողմը կա։ Հա։ Դաշտի խոտը պիտի չլվաս, սենց պիտի մաքուր ուտես։ Էդի։ Հələ կաթին նայեք։ Էս գիտես ինչ առողջ արար կեղնի, ինչ որ մի բանի օգուտ կլինի էս կաթը։ Սենց ծամոն էին քենում։ Հա։ Հա, բա ես նոր եմ սկսել սենց ուտել։ Ուրիշ ծամ, ցինց կա։ Մաման ցույց ա տվել։ Այն որ ձեռի վրա կաթացնում ես, խալա դառնում։ Բանջարի համ ունի։ Համ սարի ծամոն կա, համ սնձի ծամոն։ Կծանի։ Յոգի։ Հա։ Համ սարի ծամոն։ Հա։ Համ սնձի ծամոն։ Ո՞վ ա հիշում սարի ծամոնները, Գեորգին անդեղ եկա մի հատ քաղի, էլի, թե քաղի։ Քաղած է, արդեն տրորած է որտեղ։ Գնացինք, էս է տանենք։ Բերենք ստե կոֆե խմենք սիրուն։ Այսինքն էփեցի, բերեցի։ Լավ ա, լավ ա, ինչքան շատ, այդքան լավ։ Հա։ Տեղ չկա հնձել, հնձենք, գուցե կրենք։ Կոֆե ենք խմում, երեխեք ջան, համեցեք, ապա։ Սիրուն։ Это Пашин гимнастика էլի։ Հաշվի։ Չունես էլի վարշը։ Աղջիկներս մինչև մենք խոտը կրեցինք, վերջացրեցինք, եկանք տեսանք սկեսրուս սենց համեղ տպասկաբլիթներ է պատրաստել։ Չեմ հասցրել բաղադրատոմսը նկարահանել, որովհետև ինքներդ էլ տեսաք տանը չէի, բայց իրականում շատ համեղ է։ Հաջորդ անգամ որ պատրաստի, անպայման կնկարահանեմ ձեզ համար։ Սիրելիներս, սիբեղ են հավաքել, հիմա թողնում եմ ջրի մեջ 2 ժամ մնա, լավ լվանալուց հետո աղով մի փոքր խաշում ենք և տեղափոխում ենք սառցեխցիկ։ Երեխեք ջան, սկսում եմ նոր հավաքածուն հավաքել կաթսաների, թավաների, անցած կաթսաներից եք հասնում, որ փայլացրել եմ, որտեղից եմ ձեռք բերել, ձեռք եմ բերել Մագնիտ կոսմետիկայից, երեխեք ջան, կամ անցեք, հա։ Այն ժամանակ Մագնիտ կոսմետիկայում տեղ չկար այս տեսակ կաթսաների համար, շատ շատ էին, այսպես։ Իրենց ձեռք են բերել Մագնիտ կոսմետիկայից։ Ու Մագնիտից էլ, Մագնիտ կոսմետիկայից էլ երկու տեղն են վաճառում։ Բոլորը գնել են, հիմա ժամանակն է թավաներս փոխելու, որովհետև թավաները հիմա գտնվում են ահավոր վիճակում, էլ կարելի ասել ենթակա չեն օգտագործման։ Ընդամենը 2 տարի կարելի ասել, այսպես դիմացավ։ Հիմա նոր թավաներ եմ վերցնում։ Արդեն առաջի մեծը վերցրել եմ, հիմա միասին բացում ենք։ 32 սանտիմետր։ Տեսնում եք, 5 տարի այսպես գարանտիայի մեջ է, կարելի ասել։ Հələ տեսնենք 5 տարի կծառայի, թե ոչ։ Մի հատ նայեք, երեխեք, սիզոնն է։ Ինձ համար կարևորը որակն է, որ որակով լինի։ Գույնը նույնպես շատ սիրուն է։ Այտենց վատը չի, հա, Մարիա ջան։ Հեսա գալիս եմ, Էլինային քնացրեցի, հեսա գալիս եմ։ Հիմա ես ոնց պետք է հավաքի։ Հələ հեռու գալիս։ Հա? Էս այրի ճաշը լցնեմ ու Ամերիկը նորա դպրոցից եկել։ Էսի էսպես պետք է լինի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Էս ոնց պետք է լինի, երեխեք։ Այսպես, հա։ Երևի այսպես է։ Хочешь? Какой? Էս, այսպես։ А это кто будет кушать? Պետք է անեմ, որ Я. Ահա, գտա ձևը։ Մամա, Հա, ջան։ դա այնպես բան է։ Ինչպես բան է։ Ա, դա այնպես։ Նոր ճաշ պետք է այդեն գալիս։ Մամ, դա կուկուց բերեմ։ Որ չմաշ ինձ թվում է, հա։ Мама, Հա, ջան։ знаешь, хочу я молочный, молоко, это молочный, это конфет я не буду кушать, потому что она мерзкая. Да? Բալես լակամանց։ Да. Ահա, երեխեք ջան։ Մամա, Նայեք, ինչ լավն է։ Սենց ավելի սիրուն է։ մամա, Ջան, այդտեղ կուկուց։ այսպես պետք է լինի։ Մամա, Ճաշը շատ տաքացրի։ մամա, նայ։ Հա, բալես։ Կուկուց։ Հետո Կուկուրուց չի, բալես, ժարիտ է։ Ինքը լավ խորն է։ Մամա, տեն։ Խաշլամա պատրաստելու, տոլմա պատրաստելու համար, ժարիտ անելու համար շատ հարմար է։ Եվ այս տակը ուղիղ է, կլոր չի։ Ահա, Մամա, երեխեք ջան։ մամա, Հիմա արդեն այս ֆիրման եմ հավաքում։ Ջան, էս էլ էսպես։ Առաջի քայլը արված է, կատարված է։ Մամա, Անցնում ենք երկրորդը, պետք է երկրորդը ձեռք բերեմ, մի փոքր տեսակ է, մամա, որ ամբողջ թավաները փոխեմ միանգամից։ Հիմա չեմ օգտագործելու, մինչև այդ ամբողջ մասերը ձեռքիս տակ չլինի։ Այսինքն մեծը, միջնեկը, փոքրը պետք է ձեռք բերեմ, հետո նոր օգտագործեմ։ Ջան, Որտեղ գնա դուրս։ դուրս։ Да. Հա, можно։ Հեսա գնում ենք։ Գնացի աղջիկներս։ Դուրս, Հա ջան։ դուրս, Հա, Էրիկի ճաշը տամ ու գնանք դուրս։ բանը բերեք։ Ինչ բերենք։ Էլինան քնած է։ Վլոգը արագ կտեղադրեմ հիմա ալիքում ու արդեն կանցնենք հաջորդ վլոգին։ Ասել նիլու պետք է կանաչի։ Եղավ երեխեք ջան։ Տախ ճուտին ծիծի։ Այսպես դնենք։ Ճուտախ։ Ես ուզին, ասան, հետո այանքա այսպես է, ճաշն ուտում։ Մարիա, դու չքնեցի՞ր, Արսենն էլ չքնեց։ Չէ։ Հաճող այանք աղջան։ Ասա հաճող աղջիկներ ջան։ Այանք աղջան, հաճող, ես գնացի պատմել, ես ես նայում։ Հետո։